Բարև ձեզ, ես ու իմ տատիկը այսօր թթու տուրիկ ենք անում։ Անհրաժեշտ է այդ թթուի համար կաղամ, բազուկ, սխտոր, կանաչիներ, ծաղկակաղամ, կանաչ լոլիկ և գազար։ Սկզբից մենք բանջարեղեններն ենք կտրատում, գցում թթուի մեջ, բայց պետք է երազանքներ ասել, որ լավ շուն լինի։ Որ թթու ես ուզում սարքել, պետք է բոլոր բանջարեղենները մաքրել, լվանալ նախօրոք։ Որ հեսի հենց վերջացնեն, գազար են գցելու։ Ու բազուկ։ Հեմ գազարը։ Բայց հացոտ իմ բանում։ Ասած։ Այն նման էր բրոկոլին։ Մենք լցրեցինք լոլիկ, ծաղկակաղամ, գազար, բազուկ, կանաչ լոլիկ և կանաչի, աղ էլ ենք լցրել ու ծաղկակաղամ։ Վերջում լցնում ենք աղ ու ջուր, որ հետո թթվի։ Սպասում ենք մինչև թթվի։ Մեր թթվի համար արդեն մնացել է ջուրը լցնել։